Նիկոլ Դուման, հայականավոր ռազմական ու քաղաքական գործիչ, 1885 թվականի Խանասորի արշավանքների կազմակերպիչներից, ղեկավարել է Բաքվում հայության ինքնապաշտպանությունը, 1905 թվականին հայ-թաթարական ընդհարումների ժամանակ ղեկավարել է Երևանի նահանգում և Արարատյան դաշտում գործող ուժերը, 1909 թվականին Իրանում հեղափոխության ժամանակ ղեկավարել է Թավրիզի ինքնապաշտպանությունը։ Նիկոլ Դումանը ծնվել է 1867 թվականին Արցախի Ղշլաղ գյուղում, Ծաղկաշատում։ Տունթանգարանի վերածված նրա օջախը հրադադարից հետո վերաբացել է դռները։ Վերանորոգված ու համալրված ցուցադրությամբ այստեղ պատրաստ են ընդունել բոլոր նրանց, ովքեր հետաքրքրված են Նիկոլ Դումանի և Խանասորի Վարդանի կյանքով, գործնեայությամբ, ինչպես նաև ազգագրական նիստուկացով, ավանդական ուտեստներով։ Տունթանգարանը հիմնադրվել է 2004 թվականին, բնականաբար ամեն տարի ընդլայնում էր այնտեղ ունեցել այն, ինչ որ այսօր տեսնում եք, դա ոչ միայն Նիկոլ Դումանի տուն-թանգարանը, այլ մի ամբողջական ազգագրական թաղամաս, որի կառուցմանը իր մեծ նպաստն են բերել Ժասմին Բոնյացյանը, Կարեն Բոնյացյանը, Ռալֆ Երիկյանը, բազմաթիվ այլ մարդիկ։ Նիկոլ Դումանի տուն-թանգարանն իր 17 տարվա գործնեայության ընթացքում ստիպված էր դադարեցնել աշխատանքները պատերազմի պատճառով։ Ավելի քան 6 ամիս շարունակ դռները փակ էին այցելուների առաջ, եզակի դեպքեր։ Վերաբացումը մի քանի առումով է կարևորում տուն-թանգարանի հիմնադիրը։ Մեզ համար շատ կարևոր է, որ բնականոն կյանքը Արցախում օր առաջ սկսվի։ Մեզ համար շատ կարևոր է, որ զբոսաշրջիկները մանավանդ այն պայմաններում, երբ ահռելի քանակությամբ զբոսավայրեր կորցրինք պատերազմի հետևանքով, տեղ ունենան այցելելու։ Այդ պատճառով օր առաջ որոշեցինք վերաբացել թանգարանը, որոշակի նորոգման աշխատանքներ իրականացվեցին, նոր ցուցադրություններ կազմակերպվեցին և դուք տեսնում եք այսօր թանգարանը այնպես, ինչպես ինքը կա։ Այստեղ փորձում են նոր շնչով, նոր ոճով, նոր գույներով, համուհոտով դիմավորել զբոսաշրջիկներին։ Առաջարկվող ծառայությունները բազմազան են, իսկ հիմնական շեշտը դրվում է ազգային ավանդականի վրա։ Դա ոչ միայն տուն-թանգարան է, այլ ամբողջական ազգագրական թաղամաս, որտեղ կան գիշերակացի պայմաններ, որտեղ կան ազգային ավանդական ճաշատեսակներ համտեսելու պայմաններ, որտեղ կա դրամահատման գործիք դրված և ամենահետաքրքիր բաներից մեկը վարկյանական լուսանկարն է, երբ որ մարդ լուսանկարվում է և անմիջապես ստանում իր լուսանկարը։ Նախքան պատերազմը և կորոնավիրուսի համաճարակը թանգարանի տարածքում նաև ազգագրական միջոցառումներ էին կազմակերպվում։ Զբոսաշրջային հոսքի վերականգնմանը զուգահեռ կվերսկսվի նաև այդ ծառայությունների մատուցումը։ Գենադի Երեմյան, Օվիկ Արաքելյան, Օրլրատվական։